É a parte. Não, não, não. Մեր հավատավոր զավակներին, Ռումինիայում ապրող
tema hayot Rubinho նոր զարթոնք է ապրում և իտի շարմակի ապրում։ Բարի արկասիքներով, բարի ձերպերումներով, զարթարելով պատմության նոր էջեր Ռումինա հայոց թեմին։ Մենք պիտի ցանկանք, որպեսզի բարի ավանդների ու ավանդների շարունակողը լինի առաջնորդարանը։ Ամենայն ջանքի գործ դնեմ հոգևոր մեր սպասավորները, մեր ժողովրդին պահելու, պահպանելու, ազգային իրենց ավաններին, ավատարին, ուրտելու մեր զավակներին, մեր այլերի սուրբ հավատքով, մեր մշակութային սուրբ արժեքներով, որպեսզի կյանքը Ռումինիո մեջ շարունակի ընդերկայն ապրես, ազար և ավելի տարիներ և հայրապետներ գան հայորդիք, հայրենիքից և աշխարհի տարբեր կախտոջախներից գան ծնծան, մերկրան, պարտության պետքին նրանց հոգին, այն սքանչելի պատմության, այն սքանչելի հաստակով, որ արձանագրել են մեր ժողովրդի զավակում Ռումինիո մեջ։ Ողտերը զորացնի ձեզ, ողտերը ուժ կարողություն պարգևի, գոտևնդի քաջալերի և ներշնչի արդյունավոր գործնեության անուն Ռումինիո հայոց թեմի շինության ու պայծառության։ Հիմա աղոտքով կատարենք օշկությունը առաջնորդարանը։ Որդնյան մեր մեր Իսուս Քրիստոս ամեն, այդ մեր որեր գինս ես Սուրբ երեսյանունքո, երես առայությունքո, երիցին կամքո, որես է գինս երեսվի, սաս մեր առահազոր, դուր մեզ այսոր, և տողմ ես խարդիս մեր, որես և մեկ տողմ մերոց պատավանած, Եվ մի դանիրս մեզ իպոտություն, այլ բրգյանս մեզ իճարեն, զիքորի արկայություն և զորություն և արկանիրս ասեն։ Եվ եվ սաղոթյանս տեր աղաջեցուկ ընկալկեցո և որ միալ։ Որտություն և պարկո և որտքո և որտքո և որտքո Oh, no.
Zaranas, Zaras Nortas, Spasavoras, Jebas Pashtonias, Rumina. Pentru tot poporul armean, așa de vreo încercat de istorie.